Մենք օգտագործում ենք այսօրվա շուկայում առկա ամենալավագույն մոնոպերկ բջիջները, որոնք տալիս են ամենաբարձր կոֆիցիենտը արևային էներգիայի փոխակետման դեպի էլեկտրական էներգիան։ Տարեկան 90 մեգավատ հզորության պարտադրանք ապահովող ընկերությունը գործում է 2019-ից։ Ներդրողն ամերիկահայ է, ով դրսում աշխատած կապիտալը որոշեց ներդնել նաև Հայաստանում և արևային վահանակների արտադրություն հիմնել։ Ուղենիշը մրցակցել միջազգային առաջատար ընկերությունների հետ, այստեղ էլ հիմնականում ներմուծվող տեսականու փոխարեն առաջարկել արդեն տեղականը, որակյալը, մատչելի։ Միայն այս պրոյեկտի համար ծախսվել է 5 միլիոն ԱՄՆ դոլար։ Մեր ընկերությունը ոչ միայն խոշորագույն արտադրողն է Հայաստանում, այլ նաև համապատասխանում է որակային առումով եվրոպական և ամերիկյան բոլոր պահանջներին, որի հավաստագրումն է մեր UL և ISC սերտիֆիկատները, որոնք մեզ թույլ են տալիս արտահանում կատարել։ Երկու տարում երկնային ջերմատույց կլանած էներգիան էլեկտրաէներգիայի փոխակերպող արևային այս մոդուլները Made in Armenia պիտակով արդեն կարողացել են մեծ պահանջարկ ձևավորել Ռուսաստանում և Միացյալ Նահանգներում։ Սա այն դեպքում, որ ԱՄՆ-ն ամենաբարձր շուկաներից է խստապահանջության առումով արևային վահանակների արտադրության ոլորտում էլ դոմինանտ դիրքում։ Ներկայիս դրությամբ մեր ներուժն է 90 մեգավատ, որի 70%-ը մենք արտահանում ենք արտերկիր և 30%-ը սպառում ենք Հայաստանի շուկայում։ Ընկերությունը կառավարությունն արտոնել է գործունեություն ծավալել ազատ տնտեսական գոտում, բարձրորակումքը, որ ներկրում են երրորդ երկրներից, ազատված է մաքսատուրքից։ Արտահանման գործընթացն էլ պարզեցված է։ Ընթացիկ փուլում ընկերության իրաջակցությունն է առաջարկել նաև Էնթրփրայզ Արմենիան հետներդրումային սպասարկման ծրագրի շրջանակում։ Շատ կարևոր է, որ ներդրողը իմանա, որ այս ծառայությունները անվճար են և ինքը ունի մենեջեր պետությունում։ Ինքը գիտի, որ պետք չի զանգարել էկոնոմիկայի նախարարություն, ՏԿ-ն նախարարություն, ԲՏԱ նախարարություն կամ ԵԿ պատոհանի սկզբունք։ Ներդրումների աջակցման կենտրոնի հետ ներդրումային սպասարկման ծառայությունը հասանել է մարտ ամսից, գործառույթն է օգնել օտարերկրյա կապիտալով կամ օտարերկրյա բրենդի տակ հանդես եկող ընկերություններին։ Արդեն մոտ 90 ընկերություն են այցելել խնդիրների դեպքում, տեխնիկականից մինչև գործարար, միջավայրի հետ կապված ներդրողի կողքին են լուծումներ գտնելու, ճիշտ ուղղորդելու։ Այս ծառայության կարևորությունը կայանում է նրանում, որ բոլոր այն ընկերությունները, ում ներդրումների աջակցման կենտրոնը Էնթրփրայզ Արմենիան արդեն իսկ այցելել է, այդ ընկերությունների կողմից տանում ենք առաջարկներ, որպեսզի վերաներդրում անեն կամ ընդլայնվեն։ Էլեյ Սոլարը օտարերկրյա կապիտալով այն ընկերություններից է, որն արդեն հստակ հայտնում է մոտ ապագայում հզորությունների մեծացման հեռանկարի մասին։ 2022 թվականին մեր երկրորդ փուլն է ներդրումային սկսելու, որի ընթացքում մենք ևս մեկ հոսքագիծ ենք գնելու և մեր արտադրական հզորությունը հասցնենք 200 մեգավատի։ Սա մեզ թույլ կտա դառնալ ամենախոշորը տարածաշրջանում։ Արևային վահանակների արտադրությունը ընդլայնելուց բացի ներդրումային նոր նախաձեռնություն ունեն։ LA Solar Group-ը մտադիր է Տավուշի մարզի Հովք գյուղի ավտոճանապարհին կառուցել էլեկտրական մեքենաների լիցքավորման կայան, նաև ժամանակակից համալիր։ ԱՄՆ-ում 10 տարուց ավելի գործող LA Solar Group-ի ընկերության պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում ներդրումային այլ պրոյեկտներ ունի, այստեղ ներդրումների ընդհանուր հանրագումարային բյուջեն մտադիր են հասցնել մինչև 15 միլիոն դոլարի։